Եվրոպացիները փորձում են Թուրքիային դուրս մղել Եվրոպայից։ Այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ նման տեսակետ հայտնեց քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը, խոսելով արտաքին քաղաքականության մարտահրավերների շուրջ։ Մենք նորից մի քիչ մեր կանքով, մի քիչ մեր կամքից դուրս, շատ ավելի շատ մեր կամքից դուրս միջազգային քաղաքականության հորձանուտ ենք մխրճվում։ Եվ սա կասեցնելի հարց չի։ Մասնավորապես անդրադառնալով Ֆրանսիայի Սենատում ընդունված բանաձևի շուրջ ծավալված գործընթացներին, Լևոն Շիրինյանն ասաց, որ Ֆրանսիան այս բանաձևի ընդունման փորձում է զսպել Թուրքիային, հետագայում Եվրոպայից դուրս մղելու նպատակով։ Ըստ բանախոսի Ռուսաստանը Թուրքիայի հետ մերձեցման քայլեր կանի, որտեղ Հայաստանը պետք է հստակեցնի իր դիրքը։ Շիրինյանի խոսքով պետք է երկու սցենար հաշվի առնել. Հայաստանի հաշվին Ռուսաստանը եւ Թուրքիան կսկսեն միավորվել կամ դա տեղի չի ունենա։ Սկզբից կփորձեն այս օրինակը զերո զսպել, բայց դրա հետո դուրս մղման գործը կսկսվի։ Թուրքիան շատ հնարավոր է հաջիկով, ինչպես որ պատմության մեջ բազմաթիվ անգամներ են եղել, կնետվի Ռուսաստանի գիրկը։ Եվ այստեղ մենք պետք է մեր տեղը կարողանանք հստակեցնենք, որոշենք։ Սակայն ըստ նրա Թուրքիան երկու անգամ պատմության ասպարեզից չքանալու առջև է կանգնած եղել եւ երկու անգամն էլ փրկվել է ռուսական զենքի օգնությամբ։ Բանախոսը չի բացառում, որ Թուրքիան քայլեր կձեռնարկի ոչ ի նպաստ Հայաստանի։ Լևոն Շիրինյանը կարծում է, որ Հայաստանը պետք է օգտվի հնարավորությունից եւ Ֆրանսիայում ընդունված օրինագծի գործընթացը սկսի Ռուսաստանում։ Ըստ նրա հնարավորությունը պետք է բաց չթողնել։ Գործընթացը Եվրոպայում սկսված փոխադուցման հարցը բերում կանգրեսնում է կենտրոն։ Դրանից էլ կարող են սրվել հայ-թուրքական հարաբերություններ եւ Թուրքիան կարող է որոշի շատ բաներ, որոնք Հայաստանի շատ ձեռնտու չլինեն։ Նաեւ այս պատժաճ միջոցները, որ արտահան ժողովրդին դուրս անել եւ այլն։ Բանախոսը խոսեց նաեւ գալիք ընտրությունների շուրջ, կարևորելով ազատ եւ արդար ընտրությունների անցկացումը։ Նրա խոսքով Հայաստանի Հանրապետության նախագահը պետք է երաշխավորի ընտրությունների արդարությունը։ Այն պետք է դառնա նոր էլիտայի, նոր սերունդի ճանապարհ։ Անի Մարկոսյան, Հովի Գրիգորյան, Սլաքեյ։